Բարև ձեզ։ 3001-ի տաղավարում շարունակվում են զրույցները Հայաստանի հեռանկարային զարգացման և ստեղծարար օրակարգերի մասին։ Տաղավարում մեզ հետ են սոցիոլոգ Ժաննա Անդրեասյանը և տնտեսագետ Աշոտ Թուրշուդյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր կարծիքով ի՞նչն է պայմանավորում ազգի լավագիտությունը։ Ինչպես է ազգը ընտրում հանրությունը ընտրում զարգացման իր մոդելը։ Դե, որպես տնտեսագետ հանդես գամ, որտեղ տնտեսագիտությունը փորձում է չափել այդ լավատեսությունը շատ տարբեր ձև հնարավոր է չափել եւ տնտեսագիտություն չի կարող հիմնվել դրա համար տնտեսագետները սովորաբար չափում են համախառ ներքին արդյունք իմանալով որ դա չի այսպես ասեմ հա նոր ստեղծած արժեքը չի պարզապես որը շուկայում կա ժամանակին նոբելյան մրցանակակիր հնդիկ տնտեսագետ Ամարտյա Սենը լավագույն սահմանումը տվել է մինչեւ հիմա մնում է այդ բարգավաճման սահմանումն է ինքը դա սահմանել է որպես հոսք եւ պաշար, այսինքն որպես այն ինչ ունենք եւ մեր պոտենցիալ ինչ կարող ենք ունենալ։ Հոսքը շատ կարեւոր է։ Եվ իհարկե ինքը նյութական բարիքներ է դա սահմանում, բայց ինչ որ խմբի կամ կոլեկտիվի տվյալ դեպքում է։ Մեր քաղաքացիների բավարարության աստիճանը ըստ իրենց կարծիքի։ Այսինքն ինքը սուբյեկտիվ սահմանում է եւ ինքը դինամիկ է, այսինքն մեր կարիքները կարող են ժամանակի ընթացքում փոխվել եւ իրանք սուբյեկտիվ են, որտեղ միշտ համատվում ենք ուրիշների հետ։ Դրա համար, եթե վերցնենք բարգավաճման այդ սահմանումը, կարեւորը այդ պոտենցիալն է եւ դրա իրագործումը, ոչ թե այն ինչ ունենք, որտեղ վերլուծություններ կա շատ ազգեր կան, որ հարուստ են եղել, բայց հիմա գոյություն չունեն, այսինքն քաղաքակրթության քարտեզից վերացել են ազգեր կան, որ գիտելիք են ունեցել հանք են ունեցել, հա, բնական պաշարներ եւ այլն, եւ որն է գաղտնիքը, հա, որ ազգերին դարձնում է նման բարգավաճող եւ որքան է տարանակ լինի, դա ադապտիվությունն է, այսինքն ինչքան արագ ես կարողանում հարմարվել միջավայրին եւ այդ ադապտիվության հատկությունները կոդավորված են մշակույթի մեջ։ Ինչպես օգտագործել իրավիճակը, ինչպես այդ փոփոխությունը օգտագործել, ինչպես հարմարվել, ինչպես իրար հետ լեզու գտնել, վերջիվերջո ինչ է տնտեսությունը, նորից տնտեսության վերադառնամ, դա մեր փոխգործակցությունն է որոշակի ընտրություններ, այսինքն որոշումներ կայացնելու միջոցով։ Ընդհանրեն դա է, ամենի ամբողջությունը տնտեսությունը, մեր բոլոր հարաբերությունները իրար եթե գումարենք, կստանանք այդ տնտեսականը, ինչ նշանակում է, որ շատ մեծ դեր ունի իրար հետ ինչպես ենք առնչվում։ Իհարկե կա շուկայական տնտեսություն, որը ասում է շուկան, պետք է թելադրի խաղի կանոնները եւ այդ խաղի կանոններով ենք մտնում, բայց միայն դա բավարար չէ։ Պարզապես միայն տնտեսագիտությամբ չեն կարող արդեն միջառարկայական հայ գիտությունների միջոցով փորձում ենք հոգեբանության եւ այլը հասկանալ եւ ավելի խորանալ։ Ձեր կարծիքով ի՞նչն է որոշում ազգի լավագիտությունը որպես հասարակագետ, ինչպես է մարդը մտածում ինքը լավ է ապրում թե վատ։ Որպես հասարակագետ ձեր հարցին պատասխանելու համար նախ պիտի խնդրականացնեմ ձեր հարցը, որովհետև երկու բառ օգտագործեցիք հարցում, եւ ազգ եւ հանրություն, կարծում եմ սրանք հոմանիշներ չեն։ Եվ առաջին հերթին մենք խնդիր ունենք սահմանելու սուբյեկտը, ու մասին ենք խոսում, խոսում ենք ազգի մասին, թե խոսում ենք հանրության մասին, այսինքն մենք պիտի հասկանանք, թե երբ որ խոսում ենք այսպես կոչված լավագեցության մասին, ապա որ սուբյեկտի լավագեցությանն ենք հղում։ Այն մարդկանց, ովքեր բնակվում են Հայաստանում եւ հայաստանի քաղաքացի են, թե ուրեմն էթնիկությամբ, ուրեմն միավորվող հանրույթին, որը արդեն դուրս է գալիս քաղաքական, ուրեմն երկրի տարածքներից։ Սա մեկ։ Երկրորդը, ճիշտն ասած, լավագեցություն բառը արդեն իրենով որոշակի կոնցեպտի դրսևորում է, այսինքն ինքը ունի որոշակի դիրք եւ արտահայտում է այդ դիրքը։ Եթե նայեք հասարակագիտության մեջ, ապա այստեղ կա կյանքի որակ հասկացություն եւ տարբեր երկրներ ու տարբեր, ուրեմն, միջազգային համեմատական համակարգեր, հետազոտություններ փորձ են անում դա չափել։ Այդպիսի փորձառություն կա նաև Հայաստանում, փորձարված նույնիսկ այստեղ մշակել ուրույն մեթոդաբանություն, եւ մեր նախորդ կառավարությունը որթեգրել էր այդ գործելաոճը կյանքի որակի չափման ու կար տարեկան այդպես հետազոտությունների շարք, որ հրապարակվում է։
էր։ Այդուհանդերձ կյանքի որակը կամ լավակեցությունը կամ այն, ինչ մենք դրա տակ հասկանում ենք, ինչ անուն էլ որ տալու լինենք, ինքը բարդ հասկացություն է։ Կամայական բարդ հասկացություն, որը բազմագործոն է, այսինքն դրա վրա ազդում են շատ տարբեր փոփոխականներ եւ ինքը ոչ թե անմիջական անուղակի դիտարկելի է, այլ միջնորդավորված է որևէ այլ ցուցիչներով, որոնք մենք կարող ենք անմիջականորեն դիտարկել եւ ուղակի մոտարկել դա որպես կյանքի որակի դրսևորում, պրոբլեմատիկ է ու շահարկման առարկա, այսինքն լավակեցությունը մի բան է, որը նաեւ քաղաքական օրակարգերով սահմանվող է։ Եթե այսպես նայենք, ապա եթե դուք վերցնեք հետազոտական որևէ տվյալներ, օրինակ այդ տվյալներից մեկը, որը դինամիկ կտրվածքով պատկերացույց տալիս, Կովկասյան բարոմետրն է, ասենք դրա մեջ կա հարց, ինչքանով են մարդիկ իրենց երջանիկ զգում։ Եվ եթե մենք նայում ենք տարեկան կտրվածքով, թե ինչ տվյալներ են ստացվել, ապա կարող ենք զարմանալի մի ցուցանիշ, ինչի այդպիսի փոփոխություն հայտնաբերել, որ 12 թվականից սկսած 2012 այն հարցվողների թիվը, որոնք գտել են, որ իրենք երջանիկ են, մեծացել է, հա։ Հիմա սա ինչ-որ ցուցանիշ է, ի՞նչ է սա ցույց տալիս, որ ինչ-որ բան փոխվել է, ցույց է տալիս, որ մարդկանց ինքնազգացողությունն է փոխվել, թե ոչինչ ցույց չի տալիս, ուղղակի կոչված է ցույց տալու, որ մենք իբրև թե մեզ ավելի լավ ենք սկսել զգալ։ Այս բոլորը հարցեր են, որոնք հասարակագիտությունը պետք է տա, ոչ թե ուրեմն պաշտպանելով են ցուցանիշները եւ պաշտպանելով են չափման համակարգերը, որոնք գոյություն ունեն, այլ հարցադրելով դրանք, այսինքն պնդելով, ինչ են հասկանում մարդիկ, երբ որ նրանց հարցնում ես երջանկության մասին, ինչ դիրքից են պատասխանում, ինչու են ընդհանրապես այդ հարցերը տրվում, հա, եւ ինչ պատասխանների շրջանակում են տրվում։ Երբ որ խոսում ենք լավակեցության մասին, պետք է հասկանալ, երբ, որ ժամանակում, որ քաղաքական, սոցիալ-պատմական իրավիճակում է այդ կոնցեպտը ձևավորվել, ինչ շահեր է եղել դրա տակ դրված եւ ինչ ուրեմն տեսամեթոդաբանական հիմնավորումներ է ստացել։ Հետևաբար այսօր Հայաստանում այս հետ հեղափոխական, այսպես կոչված իրավիճակում խոսելով լավակեցության մասին, իրականում ինչ կոնցեպտ է, որ մենք օգտագործում ենք եւ արդյոք պետք է դա օգտագործել թե ոչ։ Լավակեցությունը որպես կոնցեպտ կարելի է քննարկել, խնդրարկել, ինչպես դուք եք ասում, բայց զարգացումը եւ բարգավաճումը, այսինքն ժամանակի պահանջներ, ժամանակի հետ շարունակել ապրելը, կարծում եմ որևէ մեկը չի կասկածում, որ դա ցանկալի է։ Այսինքն չվերանալը որպես ինքնուրույն միավոր, որպես ինքնիշխանություն, որպես հանրություն, չվերանալը պարզապես։ Դրա համար ընդունված է ասել, որ մենք պիտի զարգանանք։ Իսկ մենք հասկանում ենք, ուր ենք դեպի զարգանում, կամ այդ զարգացման հիմքում մեր ինչն է։ Դե պրոգրեսը, եթե վերցնենք հիմքը, հա, ինքը լավ բան է ու լավ բան չի, որովհետև ինքը եւ վնասում է, եւ զարգացնում է, եւ տնտեսության մեջ ամենավատ բանը պրոգրեսի եւ ամենալավ բանը մրցակցությունն է։ Այսինքն ինչպես մեկը ավելի հաջողի մյուսից, եւ այդ մրցակցությունը կա հասարակառուցում, սպորտում եւ այլն տեսնում ենք։ Բերեմ այսպիսի օրինակ, ժամանակակից սպորտում, պրոֆեսիոնալ սպորտում առանց լրացուցիչ հավելումների անհնար է այսօր հաղթել։ Այսինքն այդ բնական ասած էլ չկա։ Եվ որ սպորտսմեններն են առաջ գնում, որոնց բժշկությունը տեխնոլոգիապես այնքան է զարգացել, որ այդ սպորտսմեններին ավելի են օգնում, կամ բնական պայմաններով, օրինակ աֆրիկյան վազողները եւ այլն։ Այսինքն նույնը տնտեսությունն է, նույնը պրոգրեսն է, պրոգրեսին ինչքան էս մոտ եւ հեռու, եւ այդտեղ մեծ դեր ունի, շատ մեծ, ամենամեծ հարստությունը, եւ ինչպես էս օգտվում այդ հարստությունից, միշտ պիտի քիշենք այդ հոսք պաշարը ունենալը հերիք չի, ինչպես օգնում, դա գիտելիքն է։ Գիտելիք անձամբ ես միշտ համատում եմ այդ ժամանակի մեխանիզմի հետ, այսինքն դու ինչքան էս մոտ ապագային կամ ներկայում ես կամ անցյալում ես ընդհանրապես, եւ մեր պոտենցիալի տեսակետից ինչպես ենք մենք զարգացում անցալում, գիտելիքի առումով ցավոք սրտի դինամիկան տարիներ շարունակ բացասական է եղել, իրոք անկում է եղել եւ կրթության ոլորտում, եւ գիտելիքի, եւ ներդրումները, եթե նայենք, այդ ուղղությամբ շատ քիչ են արվել, մինչդեռ զարգացած մրցունակ երկիր լինելու համար դա պարտադիր պայման է,
պարտադիր, նույն հզոր երկրներ, ինչպեսին Ռուսաստան են, չունեն այսօր գիտելիք, գիտելիքը պարզապես ուղեղը չի, դա մի ամբողջ ինստիտուտներ են, համագործակցություն է, դա պատենտներն են, որ դու ունես կամ չունես, այսինքն որպես կապիտալ, եթե վերցնենք, դա նոր տեխնոլոգիաներն են, որոնք զարգացած երկրները երբեք չեն տալիս մյուս երկրներին։ Այսինքն այդ գիտելիք ունենալը նշանակում է մոտիկ լինել ապագային, եթե զարգացումը դիտարկենք դեպի ապագա, Այսպես ենթադրվում է ամենայն դեպս, երբ զարգացում բառը ասում ենք։ Ապագայի մասին ենք խոսում, գիտելիքը դառնում է թիվ մեկ կապիտալ, բայց երկարաժամկետ։ Մենք կարճաժամկետ խնդիրներ ունենք եւ դա մեր վարքագծով երևում է արդեն, այդ որ ասեցի մշակույթ եւ այլն, ինչպես է դա երևում, դա տնտեսագետներ հանում նայում են, մենք ունենք սպառող վարքագծ, հա, այսինքն ավելի շատ ծախսում ենք, քան եկամուտ ենք վաստակում։ Գիտելիքի առումով ինչպեսի մենք վարքագծ ունենք, տարիներ շարունակ եղել է այսպես ասած ցավոք սրտի մտածելակեր, որ գիտելիքը չի առաջընթացի հիմքը, ծանոթն է, բարեկամն է, հնարավորությունն է, կաշառքն է, ամեն ինչ, բայց գիտելիքը եսին ոլորտ տեղում է։ Այսօր մենք ունենք երիտասարդ կադրեր իշխանությունում եւ հույս ունեմ այդ ստերեոտիպը կջարդի, որ նայեք, իշխանության եկան մարդիկ, որոնք ունեն գիտելիք, ոչ թե որոնք ունեն ատրճանակ կամ ինչ որ եսիմ ինչ ավտոմեքենա եւ այլը, հույս ունեմ այդ դինամիկան կփոխվի, բայց այդ ուղությամբ է պետք է աշխատել։ Եվ գիտելիքը, եթե նայենք նույն մեր բյուջեի մեջ, որպես առաջնահերթ դրված չի եղել, մենք կրթությունը ֆինանսավորենք կախված քանակից, դեմոգրաֆիան փոխվում է, աշակերտները քչանում են, դպրոցի ֆինանսավորումը համապատասխան քչանում ենք, ինչու ես լսել եմ շատ ֆինանսիստներից, ասում են դա բարձրավետության չափանիշներ ենք վերցնում, ուսուց չի աշխատարձը բարձրացնենք մեկ, այնքան նույն ворակի ծառայություն է տալու, ինչ իմաստ կա, եթե քիչ գնով կարելի է դա անել, մինչդեռ իսկական տնտեսագիտություն լրիվ ուրիշ բան է ասում, ասում են եթե քո բնակության քանակը քչանում է եւ դու ուզում ես տնտեսությունը տաճի, պրոգրեսի մասն ենք չէ խոսում, ուրեմն պետք է մեկ մարդու արտադրողականությունը գնալով աճի, ինքը պետք է ավելի շատ աշխատի, երկու հոգու փոխարեն աշխատի, դա մեխանիկական աշխատանքի մասին չխոսք, արդեն պարզ ավելի հմուտ եւ գիտելիքի վրա հիմնված աշխատանքի մասն է, քան նախկին, որտեղ ներդրում անել, որ արտադրողականությունը մարդկային աճի, միայն կրթությունն է, գիտություն եւ կրթություն, ուրիշ ոլորտ չկա, եթե խոսում ենք աշխատուժի արտադրողականության մասին, ոչ թե մյուս տարբերակ կապիտալի արտադրողականությունը, այսինքն բերենք տեխնոլոգիա, տեխնիկա, քիչ մարդով ավելի արտադրողական աշխատենք, եւ այո, ուր ենք գնում, այսօր ես զուտ զգացմունքային ասեմ, ցավոք սրտի մեր հասարակությունը դեռևս չունի այդ մտածողությունը, որ իրոք կրթությունն ու գիտելիքն են մեր ապագան, եւ ես կարող եմ համատել, կան ազգեր, որտեղ չեք պատկերացնի ինչ մտածելակերպի վրա է գիտելիքն ու կրթությունը, որ բոլորը պետք է լավ սովորեն եւ այլն, դպրոց գնում ես, դասարան գնում ես, այնպիսի տարբերություններ ես հաստատ զգում, որ հասկանում ես, որ բացառիկ դեպքերում է դա առաջնային տեղ գրավում, նույն ընտանիքներից է դա գալիս եւ կրթության այսօրվա վիճակից, եւ դա երկարաժամկետ եմ ուզում ասել, երկարաժամկետ դա պետք է լինի մեր ապագան, այսօր ես դա դեռ չեմ տեսնում։ Հետաքրքիր է, որ մենք մեր մասին այն ընկալումը ունենք, որ մենք գնահատում ենք թե կրթությունը, թե գիտելիքը։ Միֆերը շատ է, նույն մաթեմատիկայի գծով բացառությամբ, ասենք ֆիզմաթե եւ այլն որոշ տաղանդավոր աշակերտներ, մեր նույնիսկ կրթական ծրագիրը միջին զարգացածից հետ է։ Ես ուրեմն գուզեի այդ պրոգրեսի եւ աճի մասին ասել այն, որ ելի եմ ասում, երբ որ մենք խոսում ենք այս տեսակ կոնցեպտների մասին, օրինակ տնտեսական աճի, հա, մենք ինչից ենք ելնում, ելնում ենք նրանից, որ այդ տնտեսական աճը լավ է, հա, այսինքն այդ հիմքում ընկած, պրոգրեսի հիմքում ընկած են կոնկրետ, ուրեմն գաղափարական դիտանկյուններ, եւ դրանցից օրինակ մեկը այդ աճի լավ լինելու գաղափարն է, բայց ուրեմն իրականությունը եւ պրակտիկաները ցույց են տալիս, որ ոչ միշտ է այդ տնտեսական աճը, որ նշանակում է նաեւ հասարակության բարեկեցության աճ, որ իրականում մենք պիտի հարցադրենք, թե ինչի մասին ենք խոսում, որովհետեւ եթե մենք օրինակ խոսում ենք սոցիալապես բևեռացված հասարակության մասին, որտեղ անհավասարությունը տարբեր շերտերի եւ խմբերի մեջ շատ է, ապա այդ տնտեսական աճը, ուրեմն ոչ միշտ է, որ բերում է նաեւ հասարակական խմբերի, ուրեմն կենսակերպի բարելավման, այսինքն շատ կարեւոր է հասկանալ, որ եւ պրոգրեսը, եւ տնտեսական աճը, եւ ուրեմն դրա շրջանակում ձևակերպված այլ կոնցեպտները, որոնք
բխում են տնտեսական օրինաչափություններից եւ դրույթներից, իրենք հասարակական խնդիրներ չեն լուծում։ Եվ ոչ միայն չեն լուծում, այլև շատ հաճախ այդ երկխոսությունը չի ստացվում, որովհետև այնպիսի կոնցեպտներ, ինչպիսին սոցիալական արդարության կոնցեպտն է, ինչպիսին հասարակության ներսում համերաշխության մեխանիզմներն են եւ դրանց հասնելու հնարավորություններն են, պետք է այդ օրակարգերում ոչ պակաս նշանակություն ունենան, քան տնտեսական արդյունքները։ Եվ երբ որ մենք խոսում ենք պրոգրեսի մասին, առնվազն եթե չենք հրաժարվում բառից, պետք է կարողանանք այդ բառը վերաիմաստավորել ոչ միայն տնտեսական արդյունքի եւ ցուցանիշների մակարդակում, այլ վերաիմաստավորել հանրային համերաշխության եւ արդարության մակարդակում։ Սա մեկ։ Երկրորդ, ինչ վերաբերում է գիտելիքին եւ կրթությանը, այստեղ նույնպես պիտի չհամաձայնվեմ, որովհետեւ այդ ուրեմն դասական դատողությունը, որ մեր կրթությունը վատն է կամ գիտելիքը եւ այլն լավ չեն սովորում, ինձ համար այլևս ոչինչ չի նշանակում։ Ինչու՞։ Որովհետեւ մենք ունենք կրթական համակարգ, որը ճգնաժամ է ապրում, ուրեմն ամբողջ աշխարհում, եւ այդ ֆորմալ կրթության համակարգը վերաիմաստավորման լուրջ խնդիրներ ունի, այդ նշանակում է, որ ոչ թե մեր երեխաները չեն սովորում, այլ որ իրենք չեն սովորում դպրոցում, հա, սրանք տարբեր բաներ են։ Եվ մենք պետք է առաջին հերթին հասկանանք, ինչի մասին ենք խոսում, երբ որ խոսում ենք կրթության մասին, որովհետև ակնհայտ է, որ մեզնից յուրաքանչյուրը գտնվում է անընդհատ ուսումնառության գործընթացում։ Երբ որ մենք խոսում ենք, օրինակ, բուհերի օպտիմալացման մասին, դպրոցներում կրթության որակի մասին, մենք առաջինը պետք է կարողանանք ձևակերպել, ինչ ենք մենք ակնկալում այդ հաստատություններից։ Ինչ պիտի լինի դպրոցը մեր հասարակությունում, ինչ ֆունկցիա ունի անելու բուհը, որովհետև բուհերը բացի գիտամանկավարժական հաստատություններից, նրանց երրորդ նշանակությունը հանրային ծառայություններ մատուցող կենտրոնների նշանակությունն է։ Մենք պիտի կարողանանք ամբողջական այս սահմանումներից հետո անցում կատարել արդեն դրանց զարգացման, դրանց տեղում դոփելու, դրանց անկման մասին դատողություններին։ Այն պարագայում, երբ որ մենք սկզբնական հասկացությունները հասկանալու խնդիր ունենք, մյուս խոսակցությունները ինձ թվում են ածանցյալ։ Ստացվում է, որ մենք պիտի ամեն ինչ սկսենք սկզբից, իսկ պիտի սահմանենք ինչ է կրթությունը աշխարհում եւ ինչ ենք ուզում, որ լինի կրթությունը մեզ համար։ Պիտի սահմանենք, ինչ է մշակույթը աշխարհում եւ ինչ ենք ուզում, որ լինի մշակույթը մեզ համար։ Պիտի սահմանենք, ինչ է տնտեսությունը եւ ինչ տնտեսություն ենք մենք ուզում ունենալ։ Միգուցե այդ է ճանապարհը։ Աննա ջան, ես իմ ասածից դա չի բխում։ Հիմա ես բացատրեմ ինչու, նայեք, շատ կոնկրետ օրինակի վրա։ Եթե ուրեմն դուք վերցնեիք եւ նայեիք ուրեմն հասարակագիտական ինչ որ հետազոտությունների արդյունքներ միջև հեղափոխությունը, ձեզ ոչինչ չեր հուշի, որ մեր երկրում հնարավոր է նման բան։ Վերցնեիք, նայեիք հանրային դժգոհությունների մակարդակը, բավարարվածությունը քաղաքականության կուրսով, բավարարվածությունը իշխանությունների գործելավոճից։ Իսկ բոլորս բավարար չափով բավարարված էինք։ Կամ չբավարարված էինք, համենայն դեպս որևէ կտրուկ անկում նախորդ տարիների համեմատ կամ փոփոխություն, որը կվկայեր ուրեմն այդ պայթյունի հասունացման մասին, դուք չեիք գտնի ոչ մի այդ թվային ցուցանիշում։ Այդուհանդերձ, արդյոք դա խոհանոցում բոլորը գիտեին դրա մասին։ Մենք բոլորս գիտեինք, որ մենք դժգոհ ենք։ Մենք բոլորս գիտեինք, որ ամեն ինչ վատ է, մենք բոլորս գիտեինք, որ մթնոլորտը գաղջ է, բայց այդուհանդերձ դա կներեք, ողջախոհությունը եւ գիտությունը պետք է տարբերվեն ինչ որ մի բանով իրարից։ Հասարակագիտությունը մեզ այդ մասին չեր հուշում։ Ինչու՞։ Արդյոք սա վկայում է զրոյից սկսելու մասին։ Ոչ, սա վկայում է այն խնդիրների մասին, որ մենք ունենք մեր իրականությունը ճանաչելու հարցում։ Այսինքն, մենք ուղղակի պետք է կարողանանք վերհանել այն պրակտիկաները, որ արդեն կան, եւ ներկայացնել ու ձևակերպել դրանք հասարակագիտության մակարդակում, տնտեսության մակարդակում եւ բոլոր այլ գիտակարգերի ուրեմն սահմաններում։ Էս է խնդիրը, ոչ թե իրականությունը զրոյից ձևակերպելը։ Դա չափազանց երկարատև գործընթաց չէ, մինչդեռ կյանքը հենց այս պահին գնում է եւ մենք ակնկալում ենք, որ մեր կյանքը դեպի լավը կփոխվի։ Կյանք ոչ թե գնում, կյանքը շատ-շատ է արագաց է, եթե մենք այսօրվա տեմպով գնանք, այսօրվա ցանկալի տեմպով նույնիսկ ասեմ, էլի հետ կգնանք։
Եվ ամբողջ հարցը պատրաստ ենք մենք մեզ փոխելու այդ արագությանը դիմանալու համար։ Ես հիմա ասեմ որոշ տարեր, ինչ պիտի փոխենք, հա։ Առաջինը ասեցի այդ տնտեսությունը, քան որ տարադեպի տնտեսություն, կարող եմ նույնիսկ այլ ոլորտներ գալ, քան որ ինչ կասեմ առնչվում է բոլոր ոլորտներին, դա պայմանականություն, այսինքն ինչպես ենք պայմանավորում վարկագից դրսևորել, անհատապես կոլեկտիվ, որպես հանրույթ ազգություն, տարբեր պայմանավորություններ կան։ Եվ առաջի տեղում, որ խախտված է այդ ամբողջ համակարգը, որ չենք կարող իրար պայմանավորել, վստահության պակասն է։ Վստահությունը այն ամենաբարձր ակտիվն է, որ մեզ անհրաժեշտ է։ Մենք չենք վստահում օրենքին, ամենապարզ բան ասեմ, օրենք են ընդունում, որտեղ ես ուժում եմ, ուրեմն օրենքը վատն է։ Երբեք չենք մտածում, գուցե ես եմ ինչ-որ բան սխալանում, գուցե այսքան միլիոն դրամ տուգանք է եկել իմ ավտոմեքենայի վրա, ինչ-որ բան գուցե ես եմ սխալանում։ Չէ, սպասենք գա իշխանություն, որը կների իմ տուգանքները ու ես նորից կշարունակեմ խախտել։ Ինչու այդպես շատ տարբեր տեսակետներ կա, կարող ենք շատ քննարկել, բայց ամենակարևորը, որ պետությունը չենք զգում մերը։ Այդ օրենքը մերը չի։ Ինչու այդպես մոտ 700 տարի չենք ունեցել եւ սովորաբար ոչ դիտղոսային ազգություն լինելով օրենքները, դատերը, հարկերը ավելի խիստ են եղել, քան մյուսների։ Այսինքն մենք մեր մեջ շատ երկար սերմանել ենք այն, որ դրանք ի վնաս մեզ են, ոչ թե արդար են, ոչ թե ընդհանուր են, ոչ թե ունիվերսալ են։ Եվ ես ընդհանրապես վստահություն օրենքի ու կարգի հանդեպ եմ ասում, իրար հանդեպ էլ չասեմ, որ նույնպես դա պետք է փոխվի եւ պետք է մարդիկ կարողանան ավելի վստահելի աշխատել, հասարակ ասած իրար չքցել։ Հասարակ մի փոքր խափեությունը բերում է չխթաձև անվստահությանը։ Վստահությունը մի քիչ հուզական, գոնե ընկալվում է։ Այո, իհարկե։ Դա բավական լուրջ երևույթ է, բայց մենք հուզական ենք դրան նայում եւ երբ որ հասարակական գործընթացներ եղան, որտեղ մարդիկ բոլորը սկսեցին իրար վստահել, ընդհանուր ճանապարհով գնալ, եւ զգացին ինչ հաճելի է այդ միջավայրը։ Դա հաճելի էր, բայց դա բավարար չէր, որովհետեւ հույզը մարեց, բնականաբար, բայց վարքագիծը երբ կփոխվի։ Հուզականի վրա դրական հարց տամ։ Վստահությունը, այդ կույր վստահությունն է, այդ մաֆիայում կա, չգիտեմ, իտալական մշակույթում կա, կույր վստահությունը մի հատ մեծ խնդիր ունի, ինքը կարող է շատ ուժեղ շահագործվել։ Այսինքն ընկերոջը շահագործելով այդ վստահություն կարող խափի, ես չեմ քարոզում կույր վստահության մասին, թեպետ ձեր ասած այդ մի պահ, որ իրար վստահեցին, իրար հավատացին, այդ պահը զգացին ինչ հավես է, էլի, իրոք։ Մենք մեր տնտեսության կառուցվածքում երկրորդ խնդիրն եմ ասում, որ պետք է լուծվի, զբաղվածության մեջ լուրջ խնդիր ունենք։ Գործազրկությունը բարձր է, ակնհայտ է, բայց կանանց զբաղվածությունը շատ ցածր է։ Մենք որ համատմենք զարգացած երկրների հետ, մենք այդ պոտենցիալ չենք օգտագործում։ Կնոջը չենք դիտարկում, եւ ըտել որ խորանանք, լիքը պատճառներ կա։ Հարցումները ցույց են տալու, որ չի փնտրում աշխատանք օրինակ կինը։ Եթե դա չփոխենք, պարզագույն մի քիչ ծայրահեղ օրինակ անցնեմ, ծայրահեղացնեմ, պատկերացնենք բոլոր կանայք չեն աշխատում, հա, դու հիմա տան նստած ամանես լվանում վիճակնա, դա նշանում է այլ զարգացած ցանկացած երկրի հետ համատեղ մենք մեր պոտենցիալը 50% ուղղակի չենք օգտագործում։ Վերջ, մենք այդ մրցակցության չենք դիմանալու, ամենապարզ բանն եմ ասում։ Համեցեք։ Ես ճիշտ ասած կուզեի էլի հակադարձել մեկ պարզ ուրեմն օրինակով, որ նայեք, երբ որ դուք խոսում եք ուրեմն օրենքներին չհետևելու, ուրեմն այդ մեղավորության կենտրոնը իրենցից դուրս փնտրելու մեր սովորությունների մասին, այստեղ մենք սկսում ենք իրավիճակը վերլուծել այն պահից, երբ որ դա արդեն հաստատված է։ Բայց որպեսզի հասկանանք իրավիճակը, մենք պիտի հասկանանք ինչպես է ինքը ձևավորվել։ Այսինքն, երբ որ օրինակ դուք խոսում եք այն մասին, որ մարդիկ չեն ուզում վճարել, ուրեմն երթևեկության կանոնների խախտման համար իրենց եկած տուգանքները, պետք է մի քայլ հետ գնալ եւ ասել, իսկ ինչպես են սահմանվել այն օրենքները, որոնք սահմանել են այդ տուգանքները։ Ինչպես է սահմանվել այն ամբողջ համակարգը, որը ցույց է տալիս այն սանկցիաների համակարգը, որ մեր հանդեպ կիրառվել է։ Որտեղ է եղել այնտեղ արդարությունը։ Ինչքանով է դա երկխոսվել այն մարդկանց հետ, ում վրա ազդելու է, ինչքանով է համաձայնեցված եղել իրենց կարիքներին։ Վերջում ինչքանով են նույն արագաչափերը նպաստում երթևեկության կարգավորմանը, երբ որ մենք ակնհայտորեն, երբ որ
նույնիսկ ոչ փորձառու վարորդ ես եւ դուրս ես գալիս քաղաքից, հասկանում ես, որ այդ ամենը տեղադրված է այնպես, որ ակնհայտորեն ուղակի խախտես եւ գումար վճարես, ընդ որում այդ պարագայում նաեւ անհասկանալի է թե ում, որտեղ մասնավորի մասնաբաժին այդ տուգանքի մեջ շատ մեծ էր։ Սա պարզ օրինակ է, որը ցույց է տալիս, որ օրենք բառը միշտ չի, որ լավ է, որ այդ օրենքների նշանակությունը եւ դրանց առնչվածությունը մեր բոլորի կյանքին ու պրակտիկաներին չեր ենթադրում մեր հավասար մասնակցությունը եւ հիմնված էր մի բանի վրա, որ հասարակության մեջ կան փոքր խմբեր, որոնք գործորդ են, որոնք իսկ մյուսները դրանք կրող են եւ պարտավոր են կրել են բոլոր հետևանքները, ինչ որ այդ համակարգը նախատեսում է, սա մեկ։ Այսինքն մենք համակարգի մասին ենք խոսում, որ ամբողջությամբ հիմնված էր ստի վրա։ Ստի վրա ձևավորված համակարգը չի կարող ունենալ վստահության համակարգ։ Եվ հիմա, երբ որ մենք նայում ենք փոփոխությունները, ամենակարևոր բանը, ինչ ես կգնահատեի, դա անկեղծությունն է։ Մենք կարող ենք տեսնել բազմաթիվ ելույթներ հեղափոխությունից հետո, հեղափոխությունը ներկայացնող ու հիմնականում, այսպես ասենք, առաջնորդի կողմից, որոնք շատ պրոբլեմատիկ են։ Ասենք, ես լսում եմ եւ կամայական խոսքի մեջ կա բան, որը մտահոգում է, բայց ամենակարևորը, ինչ պետք է գնահատել եւ տեսնել, դա այն անկեղծությունն է ու անմիջականությունը, որով այդ խոսքը փոխանցվում է։ Սա է հակազդեցությունը այն ստի միջավայրին, որում մենք գործում էինք եւ ապրում էինք։ Սա է վստահությունը վերականգնելու միջոցը։ Եվ շատ կարճ ռեպլիկ ուղակի կանանց աշխատելու հետ կապված կներեք, որովհետեւ իմ համար ցավոտ թեմա է։ Կարծում եմ, որ ուրեմն կանանց պոտենցիալը, այո, դուք շատ ճիշտ եք, խիստ էական է, որպեսզի այդ պոտենցիալը ամբողջությամբ բացահայտվի եւ օգտագործվի, բայց ուրեմն աշխատանք չփնտրելու այդ մոտեցումը արդեն իսկ ելնում է մի կանխադրույթից, որ տան աշխատանքը դա աշխատանք չի։ Այնինչ եթե նայենք մեր վիճակագրական վերլուծությունները, որոնք ցույց են տալիս, թե կանայք մոտապես 5 անգամ ավելի շատ ժամանակ են ծախսում օրական կտրվածքով տան հետ կապված հարցերը կարգավորելու համար, քան տղամարդիկ, անկախ նրանից իրենք այլ աշխատանք ունեն թե ոչ։ Այսինքն, եթե կուզեք, կանայք բոլոր կանայք աշխատում են, որոշ կանայք աշխատում են մի քանի աշխատատեղերում, այսպես ասենք, բայց ինչ վերաբերում են նրանց մասնագիտական ներուժի օգտագործմանը, այստեղ կա մեծ խնդիր, որովհետև չաշխատող կանանց մոտավորապես 70%-ը մասնագիտական կրթություն ունի։ Այս սա խնդիր է, որովհետև ստացվում է իրականացվել է ներդրում, եւ այդ մարդիկ ունեն կարողություններ, եւ այդ գիտելիքը պետք է օգտագործվի այն ոլորտներում ու այն տեղերում, որտեղ որ ուրեմն պետք է։ Շառնակում ենք զրույցը Հայաստանի զարգացման հեռանկարների եւ ստեղծարար օրակարգերի մասին, տաղավարում ես հետ են սոցիոլոգ Ժաննա Անդրեասյանը եւ տնտեսագետ Աշոտ Խուրշուդյանը։ Եթե ես փորձեմ ամփոփել մեր զրույցի առաջին հատվածը, ապա մենք երկու կարեւոր հարց քննարկեցինք. ինչ իրավիճակ է փոխվել մեր հանրային կյանքում եւ ինչ ռեալ փոփոխություններ կան համենայն դեպս, այսինքն ինչ չունեինք, որ այսօր ունենք, եւ ինչ պիտի ունենանք։ Դուք նշեցիք համերաշխության խնդիրը, բայց համերաշխությունը ընդհանուր ունիվերսալյաների շուրջ է լինում, ամեն ինչի վերաբերյալ մարդիկ չեն կարող ունենալ համերաշ, բայց կարող են ունենալ ընդհանուր իդեաներ, ընդհանուր արժեքներ, որոնք են այդ արժեքները։ Արդյոք մենք կարիք ունենք այսօր դա ճշտելու, որպեսզի ձեռք բերվի մի նոր համաձայնություն հասարակական, եւ դրա հիման վրա որոշենք, թե մեր պրոգրեսը, մեր զարգացումը ինչպես ենք մենք պատկերացնում եւ ի վերջո իրագործում։ Գիտեք, եկեք նախորդ թեմայի հետ կապեմ, օրինակ վերեմ, որովհետեւ հարցը այնքան լայն է, որ ոլորտից սկսեմ կամ որ դաշտից սկսեմ, դժվար է ասել։ Ես ուրախ եմ Ժաննան ոնց որ ասեց, հա, օրենքը վատներ, դրա համար չենք վստահում, բայց ես օրենքի լավ վատի հարց չեմ դնում, ընդհանրապես անկեղծ, կեղծավոր, սուտ, ճիշտ եւ այլը դաշտ, եթե մտնենք, այդ բարոյական համարյա կրոնական պայքարի դաշտ ենք մտնելու, որտեղ կյանքը եւ փորձը ցույց է տալի լուծումների ի վերջո չեն գալու, որտեղ անհնար է բոլորին փոխել, բոլորը կամ լավն են լինելու կամ
ինչ-որ վատ, պետքա դրել համակարգ, խթանների համակարգ, որ վարքագիծը լավ խթանվի, այսպես ասեմ, վատը ընդհակառակը փախարակվի։ Ինչու եմ օրենքը ասում, ավտոների օրենքը լավն է, որտեվ անկախ նրանից լավ է թե վատ է, ես հարցը դրեցի օրենք ունիվերսալ է թե ոչ։ Եթե գտնենք վատներ օրենքը եւ նրանք ովքեր տուգանքները ներեցին, այդ դեպքում հարցածակում հենց արդարության արդեն սոցիալական արդարության, բայց այն բոլոր պարտաճանաչ քաղաքացիները, որ տուգանքները վճարեցին, փաստորեն սխալ են վճարել, եւ արդարություն վերականգնելու համար պետքա հետ տանք այդ մարդկանց տուգանքները, որտեվ իրանք էլ իրանց տեսակետից են հարցադրում անելու։ Այստեղ այդ որ իրար հետ պայմանավորվում ենք, խոսքը լավ ու վատի արդյունավետ անարդյունավետի մասին չի, խոսքը դա ունիվերսալ է թե ոչ։ Այսինքն եթե ընդունում ենք ընդհանուր կանոններ բոլորիս համար, ընդհանուր նորմել, ունիվերսալ պատրաստ ենք կիրառել թե ոչ, սա շատ կարևոր է, որովհետև վերջիվերջո ինչ-որ մի ձև պետքա քաղաքականություն իրականացնենք այդ պրոգրեսը բերելու համար, եւ այդ քաղաքականության մեջ ես ինքս աշխատել եմ, գիտեմ, մեկ էլ բացառությունները սկսում են գնալ, հա այդպես է, բայց ես մեկը ուրիշ է, բայց ես մեկը ուրիշ է, այսինքն մենք մտնում ենք սուբյեկտիվության դաշտ, եւ գիտեք նման պարագայում ոնց որ ինչ-որ խաղ խաղաս ցանկացած, բայց կանոն չլինի, ով ինչ ուզի անի։ Եվ մտնում ենք իմ չսիրած բաննա դա, չնայած որոշ տնտեսագետներ շատ են սիրում, սոցիալ դարվինիզմի դա, այսինքն ով ադապտիվ ուժեղը առաջ կգնա, մյուսներն էլ դե կընկնեն, անկում կապրեն եւ այլն, մոտարապես այդպես, եկեք խաղի կանոնը խիստ դնենք, փոխենք, ավտոմատ կփոխվեն, եւ 90-ականների փորձը հետ սովետական, հետ սոցիալիստական երկրներում ցույց տվեց, որ այդ մեխանիզմը եւ հիմնական լիբերալներն էին աշխատում, եթե դնենք, ավտոմատ չի լինում։ Ինչ որ այլ համակարգեր էլ է պետք, ես կարեմ հղում անեմ Օբամայի շատ հին ճառին, որ շատ լավ բան էր ասել, ասում է դպրոցները, քան որ գալիս են կրթությանը, ցանկացած ծնող գիտի, որ ինքն է պիտի մասնակցի, այսինքն միայն պետությունը չի, որ կրթություն պիտի տա, եւ լավ օրինակ է բերում, ասում է դա այն ժամանակ դա էր երևի արդյական, ծնողները պետք է երեխայի հեռուստացույց հանջատեն, որ ինքը սովորի, նույնիսկ այդ մասով կա մասնակցություն։ Իսկ այսօր մենք գիտենք, ինչքան այլ մրցակցություն կա, հաճույք պատճառող ան, այսպես դնեմ, եւ մենք պետք է կարողանանք ճիշտ խթանների վրա ազդել, որ մարդկանց վարքագիծը փոխենք։ Հնչում է հա, հեշտ իրականացում է դժվար։ Մարդկանց եկամուտը բարձրացնենք, ինչ կանի այդ մարդը։ Կգնա կգնի հեռախոս, ներդրում կանի, սնունդ կգնի, թե կգնա տոտոյում բան կանի, անին խաղադրույք։ Վիճակագրից տալի վերջինն է։ Այսինքն եկամուտ բարձրացնելն է չի փրկում, վարքագիծը չի փոխվում, խաղադրույք անող սիրող ազգ ենք, եւ դա խնդրահարույց է, պետքա մտածենք լավ ինչ անենք, որ եկամուտները եթե բարձրանան, եթե խոսում ենք պրոգրեսի մասին, ինչպես է ինքը սպառելու, եւ դա խնդիրների առաջ ենք անում, եւ նշված նաեւ անազնվության, որը շատ հաճախ եմ լսում, որ ինձ ասում են դու կամավոր թող, ես ճիշտ վարքագիծ կդրսևորեմ, բայց թվեր հակառակն են ցույց տալիս։ Դա է հարցը, որ չգիտեմ անինքնախապիություն դնեմ թե ինչ, իրոք կարարությունը ավելի անկեղծ է այսօր, քան արձականք որ լսում ենք, որովհետև եթե խոսում ենք վարքագից փոխելու մասին, պետքա բոլորս պայմանավորված դա փոխենք։ Ինչպես է պայմանավորվում հասարակությունը։ Հա, դա արդեն բավական, թե ամբողջ հարցը այդտեղ է։ Մանրուքից կարանք սկսենք, հասարակ Բաքում ինչպես են իրար հետ պայմանավորվում, աշխատավայրում ինչպես եւ այլն։ Այսինքն մենք պիտի նայենք, ինչ է եղել, ես կարող եմ դա ասել, եղել է բռի լիբերալ կապիտալիստական փոփոխություններ, որտեղ սեփականատերը ավելի մեծ խոսքի կշիռ ունի, քան մնացածը։ Այսպես ձևակերպել։ Այդպես է պայմանավորված։ Իհարկե, նույն կրթությունը կա մոդել, չխորանամ, լավ կրթությունն է ունի իր սեփականատերը, որ համայնքն է, այսպես ձևակերպեմ։ Ո՞վ է այսօր կրթության մեջ որոշում կայացնողը։ Համայնքի մասնակցությունը կրթությանը ինչքան, այդ որակի իդեպ կրթության չափանիշներից մեկն է։ Այսինքն մենք կարող ենք նայենք ցանկացած տեղ ո՞նց ենք մասնակցում, ճիշտ ասված այդ օրենքները միասին պիտի ընդունենք, որ հասկանանք մերն է, հա, որ ընդունենք մերն է, արդեն կկատարենք այդ process-ները, ինչպես են տեղի ունենում, ու մեր փորձը ցույց է տալիս, հետազոտություններ էլ ունենք, որ այդ բանակցել պայմանավորվելը շատ զարգանալու տեղ ունի, եւ այդտեղ իրոք մեծ անելիքներ ունենք, նույն սեփական շահ հասկանալ շատ դժվար է, որտեվ շահ հիմա եւ շահ 2 տարի հետո տարբեր բաներ են, որն է նախընտրում այսօր շատը, թե հետո ավելի շատը, եւ վարքագիծ ցույց է տալի այսօր շատը ավելի է նախընտրում, քան հետո ավելի շատը։ Համեցեք, հետաքրքիր է շատ, ինչպես են ընդհանրապես հասարակության հասարակական վարքագիծ կոչվածը, որը նույնիսկ չափելի է, ինչպես է դեպոփոխություն տեղի ունենում։
միայն կառավարության անկեղծությունը բավարար է, ինչպես տեսնում ենք, ոչ։ Միայն ժողովրդի անկեղծությունը բավարար է, ինչպես տեսնում ենք, ոչ։ Երբ է որ վարքագիծը դառնում է սովորական նոր շարքային քաղաքացու համար։ Նայեք, մենք խոսում ենք ինչ որ բաների մասին, որոնք ախր այդպիսին են թվում, բայց պետք է հասկանալ ինչ են իրանք, ասենք օրինակ ասում եք, մենք եկամուտ ավելացնենք, գնում են խաղադրույք են անում։ Ներողություն, ստեղծված է մի ամբողջ ինդուստրիա եւ մենք ստեղծում ենք այն միջավայրերը, որոնք խթանում են այդ ամենը։ Մենք մեդիա միջոցներով, տարբեր միջոցներով գովազդում ենք այդ վարկը եւ այնուհետեւ զարմանում ենք, որ հասարակությունը նման վարկ ա ցուցակ։ Չեմ զարմանում, ասում ենք, որ խաղադրույք անել սիրող ազգ։ Մենք պիտի հասկանանք, որ հասարակական ուրեմն վարքագիծը դա ուրեմն գումարային արդյունք է որոշակի ազդեցությունների եւ այդ ազդեցությունների մեջ մեծ կշիռ ունի մեդիա ազդեցությունը, մեծ կշիռ ունի իշխանական ուրեմն քաղաքականությունների եւ ուրեմն գաղափարախոսությունների ազդեցությունը եւ գործորդության այն ցածր աստիճանի պարագայում ինչպիսին եղել է ուրեմն մեր հասարակությունում, իսկ մեր հասարակությունում մարդկանց մեծ մասը իրեն ըստ էության ոչնչությունը համարել, ելնելով նաեւ նրանից, որ դա աղքատ հասարակության բնութագրի չէ, այսինքն աղքատ մարդիկ աղքատության սահմանումներից մեկն է, պարամետրերից մեկն էլ դա է, ուրեմն իրենից որևէ բան կախված չհամարել է եւ իրեն գործորդ չհամարել է process-ների։ Մենք պիտի հասկանանք, որ դա հասարակության վարքագից չի, դա այն վարքագիծն է, որ մենք հետևողականորեն ստեղծել ենք։ Ինչպես է դա պետք փոխել, նույնքան հետևողականորեն։ Դա շատ դժվար process է, միանշանակ չի եւ պարզ չի կստացվի, թե չէ, որովհետեւ կան շատ նաեւ խանգարող հանգամանքներ եւ ուրեմն հակազդեցություններ, այդ թվում եւ մեդիա դաշտում եւ ուրեմն քաղաքական դաշտում եւ նաեւ մշակութային ու սովորութային այսպես մակարդակում, բայց ես կարծում եմ, որ եթե մենք վերլուծում ենք ուրեմն ուղեգիծը եւ ի վերջո փորձում ենք հասկանալ ուր ենք գնում, ապա այս շեշտադրումները հստակ են, թե ուրեմն իշխանության կողմից, որը այդ ուղերձները ամեն առիթով հղում է, եւ նաեւ հստակ են այն արձագանքներից հանրային, որոնց մեջ ճիշտ աղմուկը շատ է եւ շատ են շատ տարբեր խոսակցությունները, բայց այս հիմնական ուղերձները այնուամենայնիվ հուսով եմ լսելի են։ Ես բարձրանք ասեմ, հա, ազնիվ լինելու մասին։ Նայեք, եթե վերցնենք ով ինչ արժեք է ստեղծում, ինչքան է ինքը դրա դիմաց, հա, ստանում, ինչ վարձատրվում չեմ ասեմ, փողը մի կողմ եմ դնում, հա, ինչքան է բավարարված ինքը հասարակ երախտիկի խոսքնելա, ինչ որ չափով հաստատ, ինչ որ բան ստացավ, ինքը կամ գերագնահատվում է, կամ թերագնահատվում է, դժվար է ճշգրիտ քշերքով լինել եւ դրանից իր բավարարվածությունից ելնելով արդեն իր հետագա համակարգն է ձևավորում ինքի ինչ անի հետո, իր մոտիվացիոն համակարգը։ Վերցնում ամենապարզը, հա, մենք ունենք խոցելի խումբ աղքատներ, այսինքն մարդիկ, որոնք չեն կարողանում կամ հնարավորություն չին ձեռնում է, շատ վաստակ են։ Պիտի սոված մնան, թե չէ։ Հարց առաջ, որը շատ կարևոր հարց է, սոցիալական երկիր ենք, թե ոչ, հարցի պատասխանն է։ Եթե վերցնում ենք սոցիալական, այսինքն չէ, պիտի պահենք մեր քաղաքացիներին, աճացնենք լրացուցիչ կրթություն, տան կինը, որ մասնագիտությունն է, ասենք, տանը 10 տարի նստել է, պետքա վերավորակավորենք, որ մրցունակ լինի եւ այլն։ Այդ բոլորը ծախս, ասում ենք շատ լավ։ Այդ մոտեցումն է ազնիվ ոչ է վերջենք տան։ Սիրելի արտադրողական ավելի համակարգ, այսինքն ծրագրավորողներ, չգիտեմ, բարձր եկամուտ ստացող ինչ որ հասարակական կազմակերպության աշխատողներ, լրագրողներ եւ այլն, չգիտեմ, լրագրողների եկամուտը շատ է թե քիչ։ Գիտեք, մենք այն խավին պիտի աճացնենք, պահենք, դուք պիտի հարկտակ ու բարձր, որտեւ ուրիշ լուծում չկա։ Պատրաստ եք, թե չէ, այսինքն ազնվությունը դա է։ Հաճախ ազնվությունը հասկացվում է խիղճ ուրիշի հանդեպ խղճալ, բայց ես չեմ վճարել, թող պետությունը վերացական ասում, անիում հաշվին պիտի անի։ Այսինքն այդ ազնիվ զրույցը մինչև էր չենք նստում ասում, ինչու չենք ասում ընտրություններին եւ ընտրություններից հետո կտեսնենք, որովհետեւ քաղաքական դաշտը պոպուլիզմով է լցված եղել, այսինքն ասել մարդուն այն, ինչ ինքը ուզում է լսի։ Փոխադարձ է, ես չեմ ուզում հասարակությանը մեղադրել ամեն ինչ գցելով առաջնորդների վրա, բայց հակառակն էլ է ճիշտ, առաջնորդն է ասում այն, ինչ հասարակությունը ուզում է լսի, ավի ձվի պատմությունը ինչ որ ձևով դառնում, համար փոփոխությունների բոլոր տեսություններում առաջնորդի դերը շատ մեծ է, որը կկանգնի ասի, չէ, ժողովուրդ, այսօր այնպես փոխում ենք։
փոխում ենք եւ ազնվոր են, եթե սա է կուզում, ուրեմն դրա դիմաց ինչ որ մեկը պիտի վճարի, ով ա վճարելու։ Կամ եթե դա չենք ուզում, ուրեմն պետքա ընդունենք, որ այդպես է։ Աղքատը աղքատը, միջին խավը միջինը, հարուստը հարուստը, չնայած թվերություն տալու որ դա վատ մոդել է, այդ շարժունակությունը շատ ցածր է լինում, այսինքն աղքատը հարուստ դառնալու հավանականությունը շատ ցածր է, նույնիսկ միջին խավ դառնալու, որտեղ ինքը փոստն ան գնում, որից միայնակ չի կարողանում դուրս գա։ Եթե հասարակությամբ ենք որոշում, այդ որ ասեցի բանակցություն, հա, բոլորս միասին որոշում ենք այդպես է պետք, պիտի իրագործենք։ Ինչու չի իրագործում, պիտի էլի ամեն դեպքում վերադառնան վստահությանը, դուք մարդը վստահ չի, որ իր հարկը տալու է եւ արդյունավետ այդ հարկը գնալու է իր նպատակին հասնի։ Այստեղ անելիք շատ կա, որ մարդիկ տեսնեն, որ այդ բյուջեի ածախ, սա ինչ է, ես հիմա կարող եմ բարդ բաներ ասեմ, մարդիկ չհասկան, պարզ տեսնեն, որ իր տված, օրինակ, հարկը նպատակային օգուտ է տալի այս երկրին։ Եվ միայն այդ դեպքում ինքը կսկսի այլ կերպ վերաբերվել, պահանջատեր լինել, ասել հարկ եմ վճարել, ինչու այստեղ, չգիտեմ, ես հանրային զուգարան այստեղ ինչու չկա, ու պարզ բաներ եմ ասում, ինչու փողոցում կա փոս եւ իմ ավտոմեքենան անգնում է փոսը։ Գուցե դրա բացատրությունն է կա, մենք միշտ այ դրա պակասն ենք ունեցել նորմալ հաղորդակցության, պիտի հաղորդակցվենք, հասկանանք, եւ այդ հասկանալը արդեն կբերի ավելի գործնական վստահության ձևորման։ Ես անձամբ կսկսեի բյուջեից, օրինակ։ Մարդիկ, որ իմանան, իրենց տված փողերը ուրա գնում։ Պարզ բան։ Մասնագետը գիտի, այն էլ ոչ բոլոր մասնագետները, ովքեր զբաղվում են։ Եվ որ հարցնես, անգամ բյուրոկրատական բաներ կասի, իսկ կհոգնես, ոչ էլ չես էլ լսի։ Այդպես չեն հաղորդակցում։ Եվ այդ ժամանակակից մոդելները, որ ասում ենք, ձերքիս տակ չկա, ասենք ունեմ Անգլիայի հաղորդակցության գրասենյակի թուղթը, բան, տիկնիկներով, մուլտիկներով, այսինքն մարդիկ հասկացել են, որ մեր մոտ բացում ես պետական փաստաթուղթը, միայն տեքստ է, վերջ։ Ես կներեք, էլի, այս ամբողջ այս խոսակցության մեջ անընդհատ դա եմ ուզում ասել, որ ձեր խոսքում ամենաշատը ինձ ինչն է մտահոգում, ներողություն, եթե շատ անկեղծ եմ, այն, որ ձեր խոսքը կառուցված է հստակ որոշակի մի դիրքից մյուսների մասին խոսելու վրա։ Ինչ եմ ուզում ասել, նայեք, դուք անդադ ասում եք, ձեր խոսքից հասարակության մասին կարելի է տպավորություն կազմել, որ նրանք մեկն են, ում պետքա մուլտիկների մակարդակով ինչ որ մի բան բացատրել կամ որոշակի մոդելներ այնպես փոխանցել, որ իրենք դրան չհակառակվեն եւ դրանում մասնակցեն։ Ուրեմն սա ամբողջությամբ հիերարխիկ մոտեցում է եւ ես կարծում եմ, որ այդ մոտեցումը ոչ մի տեղ չտանող է, որովհետեւ ինքը գուցե ավելի լավ է շղարշված կամ ավելի սիրուն է փաթեթավորված, բայց այդուհանդերձ ուրեմն հասարակական համերաշխությունը եւ արդարությունը հասարակության ներսում հնարավոր է միայն հորիզոնական ցանցերի դեպքում։ Ոչ, դա դադարեք մտածել, որ դուք ավելի լավ եք պատկերացնում, թե մարդկանց կարծիքով որն է իրենց շահը, քան մարդիկ։ Եվ երբ որ մենք ամենակարևորը եւ առաջինը դադարենք այդպես մտածել, այսինքն թողնենք փորձագետի մեր դիրքը եւ դերը, թողնենք իշխանավորի մեր դիրքը եւ դերը, եւ կարողանանք այդ հորիզոնական հարթության վրա լսել այդ մարդկանց, այդ ժամանակ լուծումները կգտնվեն։ Եթե դուք գնաք մտնեք համայնքներ, մտնեք ամենափոքր գյուղերը, Վայոց ձորի, մյուսի ամենատարբեր գյուղական համայնքերում, ուրեմն հաճախ լուծումները շատ ավելի լոկալ են ու տեղում են ու իրանք լսված չեն, եւ հաճախ մենք մարդկանց մասին մտածում ենք շատ ավելի այս հիերարխիկ դիրքերից եւ նրանց դնելով ինչ որևէ մեկի տեղով մուլտիկների կարիք ունի, որ հասկանա կապերը իր արածի եւ չարածի ու վերևից ստացածի եւ չստացածի, քան այն, ինչ որ նրանք մտածում են նույն այդ կենտրոնի մասին։ Կենտրոնի դիրքը պետքա թողնել, եւ կարծում եմ սա է մեր հասարակության ու մեր երկրի հիմնական խնդիրներից մեկը, որովհետեւ մեր խոսակցությունը դա կենտրոնի խոսակցություն է, ու ցանկալի է, որպեսզի այդ խոսակցության մեջ ուրեմն ծայրամասերը լինեն նույնքան ներկայացված, որքան կենտրոնը։ Ցավոք սրտի, ես այդ չեմ տեսնում, որովհետեւ ես մի բան ձեզ կարող եմ ասել, այն լեզուն, որով մենք խոսում ենք, կոեն լեզուն, որով խոսվում այնտեղ, ես նկատի ունեմ բարբարները, դրանք օտար լեզուներ են, որոնք պետք է թարգմանել մեկը մյուսի համար։ Սա ուրեմն հենց դրա մասին է, որ պետք է թարգմանել։ Ճիշտ բան եք ասում, սխալ հասյատերոջ, ամբողջ կյանքս է հորիզոնական կապերի իդեպ այդ ինստրումենտների մասին չխոսացի, շատ ենք իրականացրել մարդկանց խոսքը վերև բարձրացնելու, դա էլ հակառակն ենք անում, մարդկանց բարձ խոսքը վերենք ածում քաղաքականության լեզու, որ ընդեղ հասկանան։ Սկսենք բոլորը դեպքերում խոսում ենք հաղորդակցության մասին, որ պետք է խոսասեն լեզու, որ մարդիկ հասկանան։
չպիտի խոսաս բարդ բյուրոկրատական եւ արլեզուներով եւ բերեցի անգլիայի օրինակը, որ նույնիսկ հիմնականում այդտեղ թիրախը երեխաներն են, որ մուլտիկներ են կիրառում, որտեվ երեխաների հետ այդ լեզվով շփվելը շատ հեշտ է եւ հասկանալի։ Եվ երբեք հնարավոր չի հասնել հորիզոնական հարաբերությունների, երբ որոշում կայացնողը չի հասկանում կամ չի կարողանում հաղորդակցվել ներքևի հետ։ Ես կարող եի հիմա ավելի բարդ, գիտական, չգիտեմ, սահմանումներով եւ այլն խոսել, հա, հասարակ տերմինը, եթե այդ մարդը չի հասկանում, եւ դա չի նշանակում, որ ինքը ես ինձ վերևից եմ իրան նայում, ուղիղ հակառակը, ինքը պարտավոր էլ չի դա հասկանա, ինքը չի ընտրել այդ ճանապարհը, ինքը այլ բան անում եւ շատ կարեւոր բան, բայց պետք է հաղորդակցվել, հաղորդակցվելը իդեպ երկկողմանիա, որ հասկանան։ Եթե այսօր բացեն կառավարության ցանկացած սայթ, միայն տեքստը, ընդհանրեն դա է ասում, տեքստ, տեքստ, որ նույնիսկ մասնագետները կարդում աճախ չեն հասկանում, անքան խրթին է գրված, եւ այդ լեզվով շատ դժվար է մարդկանց հետ խոսել։ Կան միջնորդներ, այդ քաղաքական գործիչներն են, որոնք ավելի շատ են, հա, շփվում ուղղակի կապի մեջ են հանրության հետ, բայց նշեցի, հիմնական խնդիրը այդտեղ է նա եղել, որ պոպուլիզմն է եղել մեր հիմնական քաղաքական մշակույթը, եւ ես անհամբեր կսպասեմ այս ընտրություններին, տեսնեմ դա պահպանվելա թե փոխվելա։ Իհարկե հասարակական փոփոխություններից հետո հասարակության փոփոխության մասին խոսելը բարդ թեմա է եւ դժվար տեղավորվի մեկ կամ մի քանի հաղորդման շրջանակում, և կարծում եմ դեմ չեք լինի, եթե արձանագրենք, որ այս պահին ամենակարևոր բաներից մեկը, որ պիտի արվի, հաղորդակցության որակյալ ազնիվ լեզու գտնելն է, հաղորդակցության նոր լեզու գտնելն է հանրային կյանքում, կլինի դա կառավարություն քաղաքացի, կլինի դա երկու քաղաքացի, ամեն դեպքում պիտի հաղորդակցվենք, որպեսզի հասկանանք մեր զարգացումը ինչպես ենք պատկերացնում։ Շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Երրորդ հազարամյակի տաղավարում Հայաստանի զարգացման հեռանկարների թեման կշարունակվի ամենայն բարձր։